Հայտնի էլի Սերժի համար ինչ են ասում, հայտնի ստախոս է։ Այսինքն նա հայտնի չի ուրիշ բաներով, ինչով է հայտնի, Սերժն ինչով է հայտնի։ Ստրատեգ է, տակտիկ է, փիլիսոփա է, քաղաքագետ է, ինչ է։ Մասնագիտություն բանասեր է, հեռակա բանասիրական ավարտած մեկը, որը կրթություն է ստացել, ինչքան ես գիտեմ, Բաքվում, Բաքվի բարքերը յուրացրած, եթե գիտեմ, բայց մի ուրիշ բան կա, նա եղել է հայտնի հայատյաց ստորագույն մի հայ արարածի Գևորգովի ռեֆերենտը։ Գևորգովը Արցախում եղել է Բաքվից նշանակված, այլասերված մի հայ, ասենք Մարգարիտա Սիմոնյան, Արցախում, որի մասին ես հիշում եմ դրա այլասերվածությունն, այնքան այլասերված, ինքը եղել է նրա ձեռի գործիք էլի, այլ բանը, ռեֆերենտը ինչ է ջահել ժամանակ, որ նույնիսկ «Պրոբլեմը միրա ի սոցիալիզմը» Պրագայում հրադարակվում էր կոմունիստական շարժման մեկ գլխավոր ամսագիր, դրա մասին նույնիսկ այնքան իդիոտ էր, այնքան ագահ էր, ծննդով մաքուր հայ է, Գևորգով։ Սերժը կրթություն, դաստիարակություն է ստացել սրա մոտ։ Էլ ինչ եք ուզում իրենից։ Հետևապես, ուրեմն այստեղ ոչ մի զարմանալի բան չկա, ինքը ինչ է խոսում։ Դե մնացածը խոսում են էլի, հիմա Հայաստանում դժբախտաբար այս իշխանությունը օրենքների հետ այնպես վարվեց, չկիրառելու առումով, որ ով ինչ ուզես կխոսի, որովհետև պատիժ չկա, բան չկա եւ այլն։ Թե չէ որ պատժված լիներ, ինքը վաղուց իր գերդաստանի հետ միասին Հայաստանը կողոպտած լինելու մեղադրանքով ճաղերի հետևում կլիներ կամ էլ էս կողմը կլիներ։ Բոլոր դեպքերում պարզություն կլիներ, իր համար խոսում է։